17 տարի առաջ հոգուկանչով Գյումրիում ստեղծեց ու մինչև օրս սպարի և սպորտային պարերի մասնագիտացված մանկապատանեկան մարզադպրոցն է ղեկավարում Մարիաննա Մամյանը։ Նա միաժամանակ հանդիսանում է միակ պրոֆեսիոնալ միջազգային կարգի մրցավարը մեր հանրապետությունում, պարի և սպորտային պարերի համահայկական խորհրդի նախագահն է, Կաստանյետ սպորտային պարերի ստուդիայի տնօրենը, ինչպես նաև Արցախի պարի և սպորտային պարերի միության նախագահը։ 1988 թվականի երկրաշարժ։ Ես դեռ ապրում եմ Թիֆլիսում, փոքր երեխա էի։ Եվ քանի որ երկրաշարժից առաջ մեկ ամիս առաջ ես ինձ ծնողներս բերել են Լենինական, այն ժամանակ ես սիրի արվել այդ քաղաքի վրա։ Եվ այդ ողբերգությունը տեղի ունեցավ, ես ասացի այդ օրը, խոստացա իմ ծնողներին, որ ես չգիտեմ երբ, բայց ես մեկ օր գալու եմ, երբ ես գնում Գյումրի, և անպայման բացելու եմ դպրոց բարի, և ունենալու եմ մեծ բարային դպրոց խումբ, և երեխաները երբեք չեն լաց լինելու, ինչպես որ լաց են լինում այսօր։ Նոր ուսումնական տարին սկսվեց մարզադպրոցում 20 սանի համալրմամբ, ու ներկայում սպորտային պարահանդեսային պարերի մասնագիտական նրբերանգներն են յուրացնում 115 երեխաներ։ Ընթացիկ տարին էլ ավանդաբար նշանավորվեց միջազգային ձեռքբերումներով։ Վերջերս Սոչիում անցկացվեց սպորտային պարահանդեսային պարերի միջազգային ստուգատես, որին մասնակցեցին Ռուսաստանի Դաշտության, Հայաստանի, Իտալիայի ու Ղազախստանի պատվիրակները։ Գերազանց մրցելույթներ ունեցան Գյումրեցի պարուհիները, որոնք իրենց կարողությունները դրսևորեցին լատինամերիկյան մի շարք պարային ոճերում՝ սամբա, ռումբա, պասադոբլ, ջայ Վեվայլն, մարզադպրոցի սաներ Անահիտ Տիգրանյանը, Գոհար Աբրեյանը, Մանե Սարգսյանը, Ռոզի Պողոսյանն ու Ալիս Ավետիսյանը իրենց տարիքային խմբերում նվաճեցին ոսկե մեդալներ ու քաղեցին բազմահազար հանդիսատեսների ծափարությունները։ Ես առաջին անգամ եմ մասնակցում Սոչի միջազգային մրցույթին, շատ ոգևորված եմ։ Ես բարել եմ պատանիներ 12-ից 15 տարիքային կարգում և զբաղեցրել եմ առաջին պատվավոր հորիզոնականը։ Քանի որ Սոչի Dance Cup-ը միջազգային մրցաշարը մեզ համար դարձել է ավանդական, ես արդեն երկրորդ տարին է, ինչ մասնակցում եմ, և գրավել եմ առաջին պատվավոր հորիզոնականը, և հիմա պատրաստվում եմ Երևանում կայանալիք Հայաստանի բաց առաջնությանը, հուսանք ենտեղ էլ առաջի տեղեր կգրավեմ, և վերջ։ Երեխաների հետ աշխատում է Պարուսույց Անուշիկ Վարդանյանը, իսկ մարմնամարզական տարերի ճիշտ կատարման պատասխանատուն Շիրակի մարզի սպորտային մարմնամարզության հավաքականի հավաք մարզիչ Նուշ Սուխյասյանն է։ Մարիաննա Մամյանը համոզված է, որ Գյումրեցի պարուհիները շնորհալի են, աչքաբաց, ասել է, թե առաջիկայում սպասենք նոր մրցանակների։ Երբևիցե սպորտային պարեր Գյումրիում չի եղել։ Հիմքը դրեցին, և այսօր այդ երեխաները մեր իրենց արդարացնում են, և ես շատ ուրախ եմ դրա համար, որովհետև իրոք շատ Գյումրի երեխաները շատ աշխատասեր են և նպատակասալված։ Իրենք գիտակցում են յուրաքանչյուրը, որ իրենք պետք է բարձր պահեն Գյումրի անունը, քանի որ իրենց ուրիշ ձև էլ չի, ուրիշ կերպ չի լինի, և իրենք չեն ուզում գրավեն երկրորդը, գիտեք, ուզում են գրավեն միայն առաջին տեղ, որտեղ ասում են երկրորդ տեղը դա տեղ չի մեզ համար, մեր Գյումրի պիտի միշտ առաջինը լինի։ Նոյեմբերին Երևանում մարզադպրոցի սաները մասնակցելու են սպորտային պարահանդեսային պարերի հերթական մրցույթին, և համոզված ենք, որ ձեր նույնայն չեն վերադառնաց ընդհանուր։ Սամվել Աղանյան, Ռաֆայել Ավետիսյան, Հայկ Գաբրիելյան, այսօր